այս իշխանությունները, որոնք միշտ ծառայում են կայսրությանը, իրանք դրածո մարդիկ են եւ իրանք չունեն իրանց խոսքը, իրանց միտքը, իրանց ուրիշ բան, որ հիմիկվա իշխանությունները գերակատարում են իրենց վրա իջեցրած հանձնարարությունները, մի բան էլ ավել են անում։ Ես պատկերացնում եմ, եթե 37 թիվը լիներ, այս մարդիկ ինչեր կանեին։ Ես ուղղակի այն, որ Միկոյանը գրել է, որ խնդրում եմ թույլ տաք այսքան մարդով ավել գնդակահարենք Հայաստանում ավելի ռեֆորմները կամ չգիտեմ ինչը լավ իրականացնելու համար։ Հիմա այս մարդիկ իրանց ամեն ինչը գերակատարում են եւ իրենց տերերի առաջ հաճոյանալու համար պատրաստ են ամեն ինչի։ Բայց մենք, Սասնա ծռերը, մենք եւ մեր նման մարդիկ մի բան գիտեն։ Եթե հայրենիքը վտանգի մեջ է, ապա եղունգներով եւ ատամներով պետք է դուրս գալ մարտի, պաշտպանել հայրենիքը։ Մենք պաշտպանելու ենք մեր հայրենիքը, դուք ինչ էլ անեք։